Բարև ձեզ, դուք դիտում եք հրաշալի Հայաստանը, ես Սերգեյն եմ, նա Անին է եւ սա ԱՏՎ-ն է։ Մենք այսօր եկել ենք եւս մեկ թաքնված, այս անգամ շատ բարդ տեղ թաքնված, ես կասեի այնպես շատ վատ թաքնված մի տեսարժան վայր բացահայտելու, որը կոչվում է ինչպես Տեղերի վանական համալի։ Մամախաթունը այս եկեղեցին կառուցել է իր վաղամերիկ դստեր հիշատակին։ Եկեղեցու ճարտարապետը մենք գիտենք, որ եղել է աղբերիկ վարդապետը։ Աղբերիկը։ Աղբերիկը։ Վստահ եմ, ակնհայտ է ինչի համար են ասում, որտեղ անընդհատ ունենում են սեղան ու աղը չկար, ով կբերի աղը, ով կբերի աղը, աղբերիկը իհարկե, ունի նաև եղբայր, հացբերիկ, բայց դա լրիվ ուշ պատմություն է։ Հրաշալի Հայաստան, շաբաթ օրը, ժամը 19:00-ին։